Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է, տաղավարին հյուրընկալել եմ Նորագավիթ հայրենակցական միավորում հասարակական կազմակերպության նախագահ Աշոտ Եղիազարյանին։ Նոյան Տապանի հետևորդներին հիշեցնեմ, որ մեր ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի պատրոնում, Facebook-յան եւ YouTube-յան էջերում։ Բարև ձեզ, պարոն Եղիազարյան։ Շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Սա մեր 2026 թվականի առաջին հանդիպումն է եւ այսօր դուք ունեք տարեվերջյան զեկույցի ամփոփագիր, որտեղ հիմնականում մատնանշում եք Նորագավիթ թաղամասի այն խնդիրները, որոնք ոչ թե միայն 2025-ից տեղափոխվեցին 2026, այլ կարելի ասել 2018 հեղափոխությունից անմիջապես հետո, երբ վստահեցիք այս նոր իշխանություններին, խնդիրների մասին սկսեցիք բարձրաձայնել, բայց մենք այսօր 7 խնդիրի կանդրադառնանք, որոնք մնացին ընդամենը հայտարարությունների ձևով եւ հարցերը չեն լուծում։ Պարոն Եղիազարյան, մեր հետևորդներին մոտավոր հիշեցնենք այդ 7 հիմնական խնդիրները ինչի մասին են։ Դուք ներկայացնեք, թե ես ինքս։ Ես արագ ներկայացնեմ, մենք կետ առ կետ այդ մասին խոսենք։ Առաջինը Հյուսիս-Հարավ մայրուղու եւ Նորագավիթի կենտրոնական առաջին փողոցի հատման վայրում գտնվող հանգույցի էստակադայի կառուցումն է, որը նախագծային հաշվարկային փաստաթղթերում կա, սխեման պատրաստ է, հաստատվել է Երևանի քաղաքապետարանի կողմից, սակայն կառուցումը շարունակաբար եւ անհասկանալի պատճառներով հետաձգվում է։ Ընդ որում այս հարցի հետ կապված դուք նամակ եք ուղղել նաեւ վարչապետի աշխատակազմին, քաղաքապետարան, հանդիպում եք ունեցել քաղաքապետարանում, հանդիպումից հետո ձեզ խոստացել են, որ 2026 թվականին սա կարվի, հիմա ինչու՞մ է մտահոգությունը, 2026-ին ամեն դեպքում խոստացել են, որ այս գործը տեղից կշարժվի։ Հիմա այս մասին խոսենք, հետո կետ առ կետ կանցնենք։ Ուրեմն հատկապես դուք լրիվ քաջատեղյակ եք եւ առնվազն 3 հաղորդում եք հատուկ ձեր հարթակից նվիրվի այդ կարևորագույն խնդրին, մեծ չարչարանքներից դիմելուց կառավարություն, քաղաքապետարան եւ այլն հիմնավորելով դրա խիստ կարևորությունը, վերջապես մեր խոսքը տեղ հասավ եւ անցյալ տարի քաղաքապետարանի կողմից կազմվեցին այդ հանգույցի կառուցման նախագծանախաշվային փաստաթղթերը, սխեման համաձայնեցվեց մեզ հետ եւ մտցվեց 2025 թվականի ծրագրի մեջ։ Սակայն տարեվերջին հանկարծակի նամակ ենք ստանում, որ որոշ հանգամանքների պատճառով այս տարի բաց ծրագրից դուրս է գալի, փոխանցվում է հաջորդ տարի։ Ուրեմն այդ կապակցությամբ, որպեսզի կառավարություն դիմելուց կառավարությունում քննարկելու ժամանակ, որպեսզի խնդիրները հիմնավորը լիներ, ես դիմել էի ներքին գործերի նախարարին Տիկին Սարգսյանին, խնդրելով տեղեկատվություն ներկայացնել վերջին տարիների ընթացքում, թե այդ հանգույցում վթարների քանակը ինչքան վթարներ, ճանապարհատրանսպորտային վթարներ են տեղի ունեցել, քանի մարդ է զոհվել եւ քանի մարդ ստացել է ծանր մարմնական վնասվածքներ։ Թվերը մի ահավոր են։ Իմ մոտ կա, մենք ասենք, որ մենք ինքներս էլ հաշվարկել ենք, որ այդ ճանապարհով օրական 35000 ընտանիքի եւ այդ հարցը լավ հիշում եք դուք եք վերնագրել, որ օրական 33000 օրական ինտենսիվությունը այդ ճանապարհին կազմում է 33000 ավտոմեքենա։ Փաստորեն ամեն օր յուրաքանչյուր 33000 ընտանիքներ մարդիկ իրենց կյանքը վտանգի տակ են դնում։ Ու այդ կապակցությամբ այդ բոլոր հիմնավոր փաստաթղթերը ներկայացրեցին կառավարություն եւ ընտեղ էլ գտան, որ իրոք խիստ կարևոր է եւ մտավ ծրագրի մեջ։ Հիմա պարզապես այսօր նորից այդ մասին բարձրաձայնելով մենք էլ պետք է մեր կողմից հետևողականորեն հիշեցնենք, պարզապես հիշեցնենք, որ արդեն ժամանակն է, այլևս հետաձգելու տեղ չի մնացել։ Ու մոտավորապես այս եւ մի փոքր հույս ունեմ, որ ընտրություններից առաջ որ կարվի։ Երևի հնարավոր է, չի բացառվում, հետո ամենակարևորը երբեմն ճիշտ ամենալուրջ շահառուն մենք ենք, մեր թաղամասի բնակիչներն են, որոնք լուրջ
դժվարություններ առաջացել մեր առօրյա կյանքում, բացի դրանից նաև այդ գործին խիստ շահագրգիռ են նաև հարևան բնակավայրերի բնակիչները Արտաշատի, Արարատի, ընդհուպ մինչև Իրանի այդ բնակավայրերի, որովհետև այդ ճանապարհով են, իրանք այդ ճանապարհից են օգտվում ու հետևաբար ես ասեմ, որ այդ տարբեր բնակավայրերից ինձ անընդհատ նամակներ են գրում, կապնվում են, ասում են լավ է, որ զբաղվում եք, շարունակեք, մենք էլ ձեզ հետ կաջակցենք։ Այսինքն գլոբալ խնդիր է, զուտ ներ թաղամասային խնդիր չի այդ հարցը։ Հաջորդ խնդիրը դա տրանսպորտային սպասարկման խիստ անբավարար վիճակի մասին եք նորից դուք ահազանգում, մասնավորապես խնդրում եք, հորդորում եք վերականգնել նախկինում թաղամասին հատկացված եւ սպասարկվող առանձին երթուղին, սա ինչի մասին է Ուրեմն խնդիրը հետեւյալն է, Նորագավիթի թաղամասով, այսինքն այնտեղ արձանագրված է, որ սպասարկում են 4-ից 5 երթուղի կա, որ Նորագավիթ թաղամասի բնակչությանը սպասարկում են, փաստացի այդպես է արձանագրված, բայց այդ երթուղիները սկսում են Արարատի մարզի, Մղչան, Նորկյուրի, Մարմարաշեն, Արևաբույր եւ Նոր Խարբերդի այն թափի տարածքից գալիս է Նորագավիթով անցնում է, հաճախ մինչև հասնում է Նորագավիթ ծանրաբեռնված լեցուն վիճակով է գալի եւ տեղ չնելու պատճառով միանգամից առանց կանգնելու շարունակում է ընթանալ, որի պատճառով էլ հաճախ շատ աշխատողներ, որոնք հիմնականում աշխատում են քաղաքում եւ ուսանողներն ու աշակերտները հնարավորություն չեն ունենում ժամանակին հասնելու աշխատանքի վայր եւ ուսման վայրերը։ Իսկ նախկինում մենք ունեցել ենք առանձին երթուղի, որը սպասարկում էր միայն Նորագավիթ թաղամասին։ Այդ անհասկանալի պատճառներով այդ երթուղին հանեցին եւ վերջի քննարկումների ժամանակ մեզ խոստացան, որ հաջորդ խմբականակը ստանալուց ավտոբուսների անպայման խոստացել են այդ վերականգնել այդ նախկին երթուղին առանձին։ Հիմա նորից սպասում ենք խոստումը, որ կատարեն։ Մոտավորապես նման վիճակ է։ Եվ պետք է լինեք հետևողական, ընտրություններից առաջ էլ գուցե ես քաղաքապետին հորդորել էի մի քանի օր առաջ ուղարկած նամակով, որ առաջիկայում ընտրություններ են լինելու եւ ձեր խոստումները, որոնք հիմնականում չեն կատարվել, գոնե ժամանակ կա դեռևս ուշ չի, հասցնեք որոշ խնդիրներ, որոշ հարցեր գոնե լուծեք։ Ու այդ հորդորը ես իրեն ուղարկել եմ, որպեսզի հետագայում դե բնական է ընտրությունների նախօրյակը նորից քարոզարշավա լինելու, նորից թաղամաս առ թաղամաս քարոզարշավով շրջելու են, բնակչության ընտրողների ձայն քվեն են խնդրելու, նորից նոր խոստումներով, բայց ավելի լավ է հինը որոշակի կատարվի, որ գոնե երեսատեղ հանդիպատեղ ունենան մարդկանց դիմելու համար։ Ես այդ հորդորով դիմել եմ, գուցե եւ ու ասել եմ մի անգամ էլ նորից անդրադարձի այդ խնդիրներին, որ այսօր թվարկված է, գուցե ես sense եմ մտածում, շատ իրան չեմ մեղադրում, պարզապես ներքին համոզմունք ունեմ, որ այդ նամակները, որ ուղարկվում է իրան չի հասնում եւ իր ոչ լիարժեք ձևավորված աշխատակազմի պատճառով այդ խնդիրներին ընթաց չի տրվում եւ փաստորեն նաեւ ազդում է իր հեղինակության վրա։ Հուսանք, որ այդտեղ է խնդիրը եւ մեր հաղորդումների միջոցով նորից կանդրադառնանք։ Հաջորդ խնդիրը դա վերաբերվում է Նորագավիթ թաղամասի հարակից բնակավայրերի ավելի քան 26000 բնակչությանը սպասարկող պոլիկլինիկայի չհիմնավորած լուծարումից հետո ստեղծված մասնաճյուղի նոր երկհարկանի կոմպլեքս շենքի կառուցման, ժամանակակից բուժսարքավորումներ, համալրման եւ բուժանձնակազմի ապահովման խնդիր է։ Ստացվում է, որ թաղամասը չունի պոլիկլինիկա, 26000 մարդ որտեղից է օգտվում այդ դեպքում։ 1992 թվականին այդ խնդիրը բարձրացվեց, որ
խիստ անհրաժեշտություն կար, որպեսզի Նորագավիթ թաղամասը ունենա իր սեփական պոլիկլինիկան բնակչության բուսպասարկման ապահովման նպատակով եւ մեծ ջանքերի արդյունքով շնորհիվ այդ թվում նաեւ թաղամասի բնակչության ակտիվ մասնակցությամբ եւ նյութական եւ բարոյական բացվեց Նորագավիթում պոլիկլինիկա, կոչվում էր Նորագավիթի բուժ սպասարկման պոլիկլինիկա, որը սպասարկում էր ոչ միայն Նորագավիթում 26,000 բնակչությանը, այլև հարակից այլ բնակավայրերի նորից 10,000 բնակչությանը ու նախանցած տարի ավագանի որոշմամբ Երևան քաղաքում տեղի կատարվեց պոլիկլինիկաների խոշորացում եւ արդյունքում մեր պոլիկլինիկան լուծարվեց եւ միացվեց եւ խնդիր դրվեց, որ բնակչությանը պետք է սպասարկի Շենգավիթի 13-րդ պոլիկլինիկան։ Ասեմ, որ այդ 13-րդ պոլիկլինիկան գտնվում է Շենգավիթ թաղամասում, լոգիստիկ լուրջ խնդիրներ կան, ուղիղ կապ չկա անգամ տրանսպորտային այդ պոլիկլինիկայի հետ։ Այսինքն երկու տրանսպորտ պետք է փոխեն, որ հասնեն այդ պոլիկլինիկա։ Հա, մոտավորապես երկու տրանսպորտ, հետո էլ որոշակիորեն քայլելով։ Այսինքն թոշակառուների համար Եվ քանի որ հիմնական պոլիկլինիկայից օգտվողները հիմնականում տարեցներն են, երեխաներն են, հղիներն են, այդ հաշմանդամներն են, պատկերացրեք ինչպիսի դժվարություններ են առաջանում այդ խնդրի հետ կապված։ Ու երբ որ իմացանք այդ լուրը մեզ հասավ լուծարման հետ կապված լուրջ կերպով անհանգստացեց, մտահոգեց եւ անմիջապես դիմել եմ մեր կազմակերպությունը, դիմեց բոլոր համապատասխան վերադաս կազմակերպություններին, կառավարություն, առողջապահության նախարարություն եւ քաղաքապետարան։ Վերջնահարցունքում իրանք էլ զգալով, որ ինչպիսի չհիմնավորված որոշում է կայացվել, որոշեցին հարցին որոշակի լուծում տալ եւ քննարկման վերջնահարցունքում փոխադարձ համաձայնություն եկանք, որ Նորագավիթի պոլիկլինիկայի բազայի վրա պետք է պահպանվի այդ պոլիկլինիկան, անունը պարզապես դառնում է Շենգավիթի պոլիկլինիկայի մասնաճյուղ։ Դե տվյալ դեպքում մեզ անգան էլ չէր հետարկում անունը ինչ կդնեն։ Կարևորը որ բոլոր ծառայությունները իրականացվեն եւ ապահովված լինի բույս սարքավորումներով եւ կադրերով։ Ու որոշվեց նաեւ տեղն էլ արդեն նախատեսված է երկհարկանի կոմպակտ շենք է կառուցվում այդ մասնաճյուղի համար եւ շարունակում է պոլիկլինիկան իր գործնեությունը ու ինչն է խնդիրը, որ ոնց որ շարժ չեմ տեսնում առայժմ, չի զգացվում։ Դա շինարարություն գնում է, պարզապես մի քանի ամիս առաջ ինձ հասած տեղեկությունով, որ քաղաքապետարանը որոշել էր, որ Երևան քաղաքում երկու պոլիկլինիկայի շենք պետք է կառուցվի, մեկը Նորագավիթում, մյուսը Սարիթաղում։ Հիմա սպասում ենք, որ այդ նորից Ես վերջերս դիմել եմ քաղաքապետարանի առողջապահության վարչության պետին, պարոն Կարապետյանին, խնդրել եմ, որ պարոն Կարապետյանը իր ուշադրության կենտրոնում հսկողության տակ պահի եւ հետեւի, որպեսզի դա իրագործվի։ Բացի դրանով միաժամանակ մի այլ հարց էլ լուծում։ Այդ ժամանակ, որ պոլիկլինիկան ստեղծվեց, շենքի կառուցումը ձգձգվեց եւ որոշում կայացվեց ժամանակավորապես մանկապարտեզի դիպային կառուցված մանկապարտեզի որոշ հատվածը հատկացնել ժամանակավորապես պոլիկլինիկային մինչև շենքի կառուցումը։ Եվ այսօր եթե պոլիկլինիկայի շենքը կառուցվի, նաև լուծումը մանկապարտեզի, այսինքն այդ տարածքը նորից կվերադարձվի մանկապարտեզի։ Այսինքն հիմա մանկապարտեզի տարածքում կա փոքրիկ բուժ հաստատությունը։ Մանկապարտեզի մի մասնաշենքը ընդհանուր մասնաշենքը ծառայում է որպես պոլիկլինիկա
բավականին մեծ տարածք է։ Հիմա որ ազատվի այդ տարածքը, նորից վերադարձում է մանկապարտեզի։ Այսինքն այդտեղ էլ երեխաների հարցը։ Իսկ այստեղ էլ լուծում է երեխաների հարցը, այսօրվա դրությամբ Նորագավիթ թաղամասում 200 երեխա, մանկահասակ երեխա սպասում են իրենց հերթին։ Փաստորեն նաև դա երկրորդ կարևոր խնդիրն է լուծվում։ Հաջորդ արդեն հարցը վերաբերում է եւ պոլիկլինիկայի հետ կապված փաստորեն մենք էլ կհետևենք զարգացումներին։ Հա, եթե խնդրենք, որ դուք եւս ձեր, որովհետեւ Տիկին Պետրոսյան երբեմն ասում է գնում ենք քննարկում արդյունք չի լինում, բայց ուզում եմ ձեզ էլ հիշեցնեմ, որ տարիներ առաջ հատկապես վերաբերում է Նորագավիթի նախկին կոլտեյցյան լուծարումից հետո հողատարածքների արդյունավետ օգտագործման խնդրին ձեզ մոտ լուրջ քննարկում տեղի ունեցավ երկու անգամ նույնիսկ մեկն էլ պարոն Հարությունյանի հետ եւ ձեր քննարկումը եթե դուք լավ sense հիշեք մասնակցում էր նաեւ մեր շատ լավ հարազատ Հակոբ Սանասարյանը կանաչների միության նախագահ մեր ավագ ընկեր Հակոբ Մանասերյանը, որը նույնպես հիմնավորված մենք այդ օրը քննարկեցինք եւ ինչ զարմանք այդ քննարկումից հետո հարցը հասավ կառավարություն, հարցը հասավ քաղաքապետարան եւ որոշակի հարցը լուծվեց։ Պատկերացնում եք, այս մեր քննարկման տեսաերիզը եւ նյութերը ուղարկվեց քաղաքապետարան, այն ժամանակ քաղաքապետարանը Կարեն Կարապետյանն էր, հիշում եք։ Հա, ուրեմն ինքը այդ անմիջապես հանձնարարեց իր տեղակալին Տարոն Մարգարյանին, ստեղծվեց հանձնաժողով մեր Նորագավիթ հետ կապված։ Ինձ էլ ընդգրկեցին այդ հանձնաժողովի կազմում, քննարկումներ եղավ եւ գործը տեղի շարժվեց։ Ու երբ որ ինքը տեղափոխվեց, քաղաքապետանից դարձավ վարչապետ։ Մեր մոտ հիասթափություն առաջացավ, ասենք վայ կիսատ մնաց գործը, հետո մի կերպ նորից դիմեցին Կարեն Կարապետյանին ու որոշեց, որ այդ կիսատ գործը շարունակվի 200 մարդու, որ մոտավորապես 15 տարի ձգձգվում էր անհիմն, հարցին լուծում տրվեց։ Եվ այդ հարցի լուծումը նաև նպաստեց, որպեսզի նույն իրավիճակում գտնվող ներքին Չարբախի բնակիչները օգտվեն այդ մեր լուծումից, իրանք մի անգամ նույնիսկ sense են ասում, այդ ինչի պետք է Նորագավիթցիների հարցը լուծեք, մերը չլուծեք, դե ինչ պետք է անեն։ Այդ վարչարարության մասին Հայաստանի վարչարարության օրենքի 7-րդ կետի համաձայն իրավունք չկա հայացողական մոտեցում, այսինքն ձեզ կարելի է մյուս ինչ է նույն հանգամանքներ, այսինքն իրանք էլ օգտվեցին։ Մի խոսքով ուզում եմ ասեմ ձեր հաղորդումները արդյունք են տալիս, ոչ թե պետք է զլանանք, այլ պետք է ավելի ջանասիրաբար աշխատենք։ Հետևաբար կարծում եմ, որ ավելորդ չի էլ այս հարցերը բարձրաձայնելը, առավել եւս ձեր հարթակում, որ դուք էլ հետևողականորեն զբաղվում եք, շարունակում եք այդ հարցը։ Կհետևենք զարգացումներին եւ հիմա խոսենք նաեւ երկու կարևոր հարցի, սա արդեն իրար հետ փոխկապակցված են։ Նորից խոսում ենք հողատարածքների մասին, Սպայկաս ՍՎՊ-ին 163 հեկտար հողատարածքի նվիրաբերման մասին է խոսքը, գործը մնացել է կիսատ եւ դրա հետ միաժամանակ թաղամասի ոռոգման ջրերի ենթակառուցվածքն է եւ սրան էլ զուգահեռ արդեն հողերի հետ կապված Նորագավիթի տոհմային գերեզմանատունը։ Այս երեք խնդիրները Հիմա ես փորձեմ իրար հետ համակցելով ընդհանուր ներկայացնեմ։ Առաջինը, ուրեմն խորհրդային ժամանակ Նորագավիթը ունեցել է հզոր կոլտնտեսություն եւ այդ տարիներին մինչև լուծարումը խորհրդային իշխանությունների փլուզումը, ուրեմն Երևան քաղաքում կար 2000 հեկտար գյուղատնտեսական նշանակության բարձրակարգ հողեր, որից 500 հեկտարը գտնվում էր Նորագավիթում եւ Նորագավիթը հանդիսանում էր մայրաքաղաքի բնակչության գյուղատնտեսական մթերքներով սպասարկող գլխավոր կառույցը։ Ու այդ լուծարումից հետո այդ հողերը դառը ճակատագիր ունեցան։ Սկզբից անցավ
շրջխորհուրդների գործկոմների տրամադրության տակ, այնուհետև դարձավ քաղաքապետարանի ենթակայության համայնքային սեփականություն ու քաղաքապետարան իմ մոտ տպավորված է, ես միշտ բարձրաձայնում էի, այն ժամանակ ես նաև քաղաքխորհրդի հիմնադիր պատգամավոր էի, գյուղատնտեսության հարցերի հանձնաժողովի նախագահ, ասում էի քաղաքապետարանի ղեկավարությանը, ասում էի, այս հողերը ձեր համար համարում եք գլխացավանք, ավելորդ գլխացավանք ու հարցին լուծելու համար ասում եք մի կերպ սրան նվեր տանք, սրան սեփականաշնորհենք եւ այլն, հարցի լուծումը վերջանա էլ այդ գլխացավանքն էլ կա ու այդ հենց սկսեց այդ տարբեր այդ թվում նաև բարձր կարգի հողեր 163 հեկտար նվիրաբերվեց սպայկային, արդյունքում 35,000-ից ավել հասուն պտղատու այգիներ ոչնչացվեց եւ այլն։ Հիմա ընդ որում տուժեցին նաև բնակիչները, որոնց փոխհատուցման խնդիրը տուժեցին ճիշտ է, մոտավորապես 300, դա այն վատագույն էլի արդյունքում այդ 300 մարդուց, որոնց իրանց ապրուստի գլխավոր միջոցներ այդ հողերը, այգիները, նրանցից օտարվեց, խլվեց այդ հողերը եւ փառք Աստծո գոնե այդ դժգոհությունը նվազեցնելու համար կառավարությունը 1 միլիարդ դրամ հատկացրեց, որպեսզի մարդկանց փոխհատուցում, բայց 11 բնակչի փոխհատուցումը մինչև հետագայում պարզվեց, որ ոչ բոլորին են էլի, այդ ովքեր որ չէին փոխհատուցում ստացել, դրանց մերժում էին, ասում էին, որ ձեր հողերը այդ նվիրաբերված տարածքից դուրս է, բայց մեծ չարչարանքի արդյունքով մեզ հաջողվեց պարզել եւ քաղաքապետարանից ստացանք համապատասխան սխեմա եւ գրություն, որ այդ 11 հոգու հողերն են մտնում սպայկայի նվիրաբերված տարածքի ու հիմա այդ տենց էլ մնաց ասում են քրեական գործ կա, վարույթ կա հարուցված, մինչև այդ գործը չավարտվի, չեն կարող ընթացնել եւ այլն, այսպես ձգձգման process-ում է։ Իսկ ինչ վերաբերում է, որ Մազապուրց եղած 200 հեկտար հող կա, որոնց հիմնական մասը մարդիկ մշակում են, բայց իրավական ուժ չունի այդ, իրանց չի պատկանում, այսինքն ժամանակին 10 տարով էին վարձակալությամբ տրվել, հետագայում ժամկետները լրանալուց հետո ոչ մեր մեղքով այդ պայմանագրերը չվերականգնվեցին ու տարբեր միջոցներով մի քանի անգամ դիմել ենք քաղաքապետարան, տարբեր կազմակերպություններ, որ արագացրեք այդ հարցը չի կարելի էլի այդ մի հեկտար չի, 2 հեկտար չի, 200 հեկտար քաղաքապետարանի վարչապետին ասում եմ քո կաբինետում քարտեզ չկա, դու չես ասեմ, բայց 200 հեկտար հողի ինչի տակ է, ինչ նպատակով է օգտագործում եւ այդ մարդիկ էլ ուրեմն հնարավորություն չունեն վստահ լինել այդ հողը, որ իրանցն է, կապիտալ ներդրումներ կատարեն, զարգացնեն այդ իրանց աշխատանքները այդ հողի վրա, հողի բերիության հարցերով զբաղվեն եւ այլն, բացի դրանից իրանք պատրաստակամություն են հայտնում, որպեսզի հնարավորություն ունենան վճարել հողի եւ ջրի ոռոգման ջրի վարձ։ Եվ իմ մոտավոր հաշվարկներով ու տարբեր պատճառներով չեն լուծել, մինչև իմ չի լուծում։ Ու կասեմ իրանք ինչ սնանք հիմնավորում են էլի բերել։ Ուրեմն այդ կապակցությամբ մի անգամ այսօր չեմ ուզենա որևէ մեկի անունը տամ, բայց այդ վարչության ղեկավարներից մեկին նորմալ, ինձ թվում էր նորմալ տղա էր, իրան ասի, որ ես հիմա մինչև հիմի մոտավորապես 90 միլիոն պետական բյուջեն զրկվել է ֆինանսական հոսքերից։ Շուտ թե ուշ էդի մի քանի հազար դրամ չի, շուտ թե ուշ երբ որ այդ հարցը առաջանա գալու են հետևից, պարզելի են ում մեղքով է, որ այդ պետությունը այդքան տուժել է, ասեցի, որ ես քեզ բարեկամական ընկերաբար ասում եմ, որ ականջի հետև մի գցի եւ խնդրին լուծում տուր։ Ու շատ եմ ցավում, ես վերջերս լրատվական մամուլից իմացա, որ այդ
նույն անձնավորության վրա Քրեական քրեական բարույթ է բացել։ Մի խոսքով սա է, եւ հիմա իր հաջորդները նորից շարունակում են այդ սխալ ճանապարհը ուղին։ Ու վերջին նամակը պատկերացրեք, ասում են մենք չենք կարող այդ հողերը օրինականացնել, քանի որ այդ հողերի կնքված պայմանագրերի ժամկետը լրացել է եւ այլևս հնարավոր չի դրան անդրադառնալ։ Ու այդ մարդկանց հետ հանդիպումների բանի ժամանակ բացատրում եմ, ասում եմ, որ այդ հողերը վարձակալության հողերը, որ հատկացվել են, քանի որ ես այդ տարիներին հանդիսացել եմ ամբողջ Երևան քաղաքի հատկացման հողօգտագործման հանձնաժողովի նախագահ, այդ բոլոր փաստաթղթերը իմ ձեռքի տակով անցել, ես լավ քաշ այդ ամեն ինչ որ կատարվել է, կառավարության կողմից սահմանված կարգով է կատարվել, այդ մեկ։ Երկրորդն էլ, ինչ վերաբերում է ժամկետին, մեր երկրում հողային հարցերը կարգավորվում են Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքի հիման վրա, չէ՞։ Հողային օրենսգրքի 52-րդ հոդվածի 4-րդ կետը, ասես գրել եմ, տալիս եմ իրանց, ասում եմ մի հատ էլ կարդացեք, անցած անգամ քաղաքապետարանի բաժնի պետին, ասում եմ ունես հողային օրենսգիրք, ասում եմ դե հանում ասում եմ 54-րդ, 52-րդ հոդվածը, այնտեղ ինչ է գրված Տիկին Պետրոսյան, որ մինչև 1999 թվականի մայիսի 27-ը սահմանված կարգով հողերի հատկացման վերաբերյալ փաստաթղթերը իրավական ուժ ունեն, ենթակա չեն վերագրանցման եւ հիմք են հանդիսանում գործադիր մարմիններում կատարելու համապատասխան ձևակերպումներ։ Ասում եմ, իսկ մերը 92 թվին է եղել, այսինքն ուրեմն սա ցույց է տալիս հիմնավորումը, որ այդ պայմանագիրը օրինական է եւ ենթակա է լուծման։ Պատկերացնում եք, էլ ինչ սրանից ավելի լինի։ Գերեզմանատան հետ կապված մի փոքր էլ նշեք, որից հետո Գերեզմանատան հետ էլ կապված ուրեմն մեր ի տարբերություն այլ գերեզմանատների ու նորագավիթը գաղտնիք չի ժամանակին գյուղ ա եղել առանցին իր պատմական հարուստ անցյալով, ավանդույթներով, սովորություններով եւ ունեցել է իր տոհմային գերեզմանոցը, որտեղ ուղարկավորություններ են կատարել միայն թաղամասի բնակիչներին։ Հետագայում քաղաքապետարանի ջանքերով դասվեց Երևան քաղաքի գերեզմանների շարքին եւ հնարավորություն տրվեց նաեւ այլ բնակավայրերից, էլի փակ գերեզմանոցը բացվեց մի խոսքով եւ այդ ժամանակ սահմանված կարգով յուրաքանչյուր ընտանիքին հատկացվել է գերեզմանը տեղեր։ Այդ մարդիկ կապիտալ ներդրումներ են կատարել գերեզմանոցը կահավորել են։ Հիմա քաղաքապետարանում որոշակի նորմա սահմանվել չափերի հետ կապված ու ասում են պետք է հանձնաժողովը գալը, այս վերջերը մի դեպք եղել է, որ քանի որ ձեր գերեզմանոցը սահմանները ավելա, պետք է քանդվի, ապա մոնտաժվի բետոնի կառույցները եւ այլն ու բերվի սահմանված կարգի։ Պատկերացնում եք հանգարց այդ ազատված տարածքը գերեզմանոցի, որ տարիներով համարում է սրբատեղի, սրբության սրբոցը համարում հայի համար գերեզմանոցը չէ թանկ։ Հիմա պատկերացնում եք հանգարց որևէ մեկը գա տվյալ ընտանիքի գերեզմանոցում տեղ հատկացնեն, ասեն գնացեք այնտեղ, կարծում եմ այնտեղ լուրջ խնդիրներ կառաջանա, նույնիսկ չեմ ամենածայրահեղ արդյունքով էլի։ Ու դրա համար ես դիմել եմ քաղաքապետարանին, ասում եմ չի կարելի բոլորի նույն պրիզմայով դիտարկել։ Նորագավիթը առանցին խնդիր է, այն մյուստեղ առանցին խնդիր է։ Այստեղ հարկավոր է համակարգային ուղղակի մոտեցում։ Եթե գտնում եք, որ մի քիչ հողը ավել, այդքան մտահոգեք, խնդիր չի, այդ մարդը կարող է սահմանված կարգով այդ հողի վճարը կատարի օրինականացնի։ Մի խոսքով Ստեղ էլ խնդիր ունենք ու կարևոր է դա։ Պարոն Եղիազարյան, դուրս գան կարճատև գովազդային դադարի, որից հետո ամփոփենք հաղորդումը։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։
Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուլբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադայի ուզում, տեղեկացնում եմ։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է, հիշեցնեմ, որ տաղավարում իմ հյուրն է Նորագավիթ հայրենակցական միավորում հասարակական կազմակերպության նախագահ Աշոտ Եղիազարյանը։ Պարոն Եղիազարյան, այս խնդիրների հետ կապված փաստորեն անցած տարի 2 անգամ դիմել եք կառավարություն, դիմել եք քաղաքապետարան, երբեմն մեր հաղորդումների ժամանակ նշել եք, որ կառավարությունը նամակ ուղարկում է քաղաքապետարան, քաղաքապետարանից երբեմն ասում է սա մեր խնդիրը չէ։ Այս տարի հիմա ինչ եք անելու, ինչպես եք կարողանալու այս հասցեատերերին կրկին խնդիրների մասին տեղեկացնել։ Մեր հաղորդումները մեկ կանենք, բայց գրավոր ամեն դեպքում դիմումները պետք է տեղ հասնեն, որ դառնան քննարկման առարկա։ Հիմա ես նախ այս նամակ արդեն ուղարկել եմ քաղաքապետարան, մոտարապես մի քանի օր հետո զգամ ինչպիսի արձագանք հաստանում, բացի դրանից նորից փորձելու եմ մի անգամ եւս հանդիպել քաղաքապետի հետ, հիմա թե կհաջողվի թե չէ, ուրեմն Տիկին Պետրոսյան, ես վերջերը մի հանդիպումներից մեկի ժամանակ նորմալ հարաբերություն կա էլի քաղաքապետի հետ։ Ինքը ասաց, որ հանձնարարականները դրված է, եթե ինչ որ ժամանակ անցնի չկատարվի, ես պատրաստ եմ նորից հանդիպման ու քննարկելու։ Ես էլ ընդունելով այդ իր ասածը, մի քանի ամիս առաջ տեսա, որ սենց վիճակա, նամակ գրեցի, որ պարոն Ավյան, ելնելով խիստ անհրաժեշտությունից, խնդրում եմ ձեզ համար ցանկացած ժամանակ հնարավորություն ընձեռնեք հանդիպման։
Հա, ես թվում է նորմալ է, չէ՞, բան։ Նաև այդ աշխատակազմի ղեկավարի տեղակալ լինել, տեղեկացրեցի, քանի որ ինքն էր զբաղվում էր հարցերով, եւ պատկերացնում եք քաղաքապետարանի քարտուղարության ղեկավարը մի նամակ է ինձ ուղարկում, որ ասեն մոտավորապես միտքը հետեւյալ է, տողատակը, բայց դու այդ ոնց եք էլի համարձակվում, որ քաղաքապետին դիմում եք հանդիպման համար էլի, հա, մի խոսքով մերժողական բնույթի պատասխան եղավ, հա, ու ակամայից Տիկին Պետրոսյան հիշում եմ, որ ես այս նամակի վերջում էլ իրան ամփոփել էի որպես հետգրություն, որ մենք 90-ական թվականների սկզբներին խորհրդային իշխանության փլուզումից հետո, երբ որ ձևավորվում էր քաղաքային իշխանությունը, Երևանի քաղաքային իշխանությունը, բավականին երկիրը գտնվում էր բարդադժվարագույն իրավիճակում, դե հիշեք, տեղի էր ունեցել խորհրդային միության փլուզում, հզոր երկրաշարժ, շրջափակում, մթի խավարի ցրտի տարիներ եւ այդ ընթացքում պետք է տեղի ունեցավ քաղաքային խորհրդի ընտրություններ ու մենք պատգամավորներով, ես էլ հանդիսանալով հիմնադիր պատգամավոր, մենք սկսեցինք ձևավորել քաղաքային երրորդ հանրապետության քաղաքային անդրանիկ խորհուրդը եւ այդ ժամանակ մենք միայն մի բան էինք մտածում, որ ժողովուրդը մեզ ընտրել են, մենք պարտավոր ենք իրենց ծառայել, այսինքն երբ որ հիշում եմ, չէ, քաղաքասովետի գործկոմը մուտքը ազատ էր, ոչ մի ոստիկան բան չկար, ցանկացած քաղաքացի կարողանում էր մուտք գործել քաղաքապետարան եւ իր հարցերի համար ստանալ պարզաբանում։ Մենք պատգամավորներով նախաձեռնեցինք հերթապահություն սահմանել մուտքի մոտ մի հատ առանցին սենյակ խնդրեցինք, որ յուրաքանչյուր հենց մարդը մտնում էր քաղաքապետարան անմիջապես հրավիրում էինք, ասում ենք ինչ հարցով ես եկել, ենթադրենք մի որևէ հարցով, անմիջապես մենք եթե նման հարցեր համապատասխան մարմնին կապնվում էինք, խնդրում էինք, որ այդ հարցով զբաղվել օգնել։ Եթե վերաբերում էր ավելի բնույթով խոշոր էր, չէինք նույնիսկ ուղեկցում էինք քաղաքապետի տեղակալների մոտ, ազատ մուտքը, քարտուղարումն ասում էինք, որ զեկուցի, որ ընդունի այդ քաղաքացու հետ, մտնում էինք հարցը լուծում էինք, ընդհուպ մինչև հնարավորություն կար այդ քաղաքացուն տանել քաղաքապետի մոտ, Քաղաքասովետի գործկոմի նախագահի մոտ։ Հիմա էլ ընդունելության օրեր ունեն հատուկ։ Ընդունելության օրեր չկա, վերացրել են։ Չէ, չկա, մի ժամանակ իսատ պրատարեցին, հիմա էլ չկա։ Զուտ, այսինքն շփումը քաղաքապետի հետ նամակների միջոցով է, այն էլ դուք բողոքում եք, որտեղ չեն հասնում։ Վստահ չենք, որ այդ նամակը իրան հասնում է։ Պարոն Եղազարյան, հաջորդ ձեր քայլը փաստորեն նամակի արձագանքից է կախված, ինչպիսին կլինի, եթե կլինի համարժեք պատասխան, դուք կշարունակեք համատեղ քաղաքապետարանի հետ աշխատել, իսկ եթե ոչ, այդ դեպքում կհանդիպենք արդեն։ Նաև դրանից ելնելով որոշել են, որ նախկինում կառավարություն դիմել էինք, այն ժամանակ իր հորդորով դիմեցինք կառավարություն, վարչապետի, ինքը ասեց առաջարկում եմ բնակավայրի բնակիչներին տարիների ընթացքում կուտակված խնդիրները իր լեզվով ասած ռեյտինգավորեք, ներկայացրեք ինձ, ես խոստանում եմ անձամբ զբաղվել եւ հարցերին լուծում տալ։ Հիմա եթե նման ընթացք ունեցավ, մի անգամ նորից այդ ընթացքի վերաբերյալ մի հատ համապարփակ նամակ կնախապատրաստեմ, կուղարկեմ կառավարություն, դա էլ մի տարբերակ է, որովհետև այսօր, երբ որ մենք քաղաքապետարանի պաշտոնյաները մեր նկատմամբ նման վերաբերում ենք են դրսևորում, մի պարզ բան են, ճշմարտություն են իրանք մոռանում, որ իրանք իշխանության են եկել հանրության ներկայացիչ քաղաքացի ընտրողների ձայների շնորհիվ են եկել իշխանություն եւ իրանք այսօր
Չեն մոռանում, անդադ հիշեցնում են, որ իրենք այդ բնակիչներից գանձվող հարկերից են ստանում աշխատավարձ եւ պարգևավճարներ։ Հետևաբար նրանք պետք է կանգնեն իրեն ընտրող քաղաքացիների կողքին եւ մեր այդ խնդիրները պատշաճորեն ներկայացնել համապատասխան բայց իրականում իրանք մեր նկատմամբ չկամություն ու նույնիսկ մեզ դիտարկում են ոչ թե որպես իրենց հարազատներ, այլ դիտարկում են որպես մրցակիցներ, հակառակորդներ եւ ամեն հնարավոր անհնար ձևերով փորձում են մեր խնդիրներին լուծում չտալ։ Փաստորեն, եթե sense լայն շրջանակով նայում ենք, փաստորեն նրանք անտեսում են քաղաքացիներին, իսկ քաղաքացիներն էլ հանրության մասն է, անտեսում են հանրությանը, իսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված է, որ պետությունը ինքնին հանրությունն է, այսինքն իրանք անտեսում են նաև պետությանը։ Եվ այս բոլորը պետք է նաև կառավարությանը տեղեկացնել, որ իրաց պատճառով ձեր հեղինակության վրա են ազդում։ Մի խոսքով մոտավորապես հետևեն զարգացումների, պարոն Եղիազարյան, նամակների պատասխաններից է կախված ձեր հաջորդ հերթական քայլերը, այնպես որ հարկ լինելու դեպքում կրկին կհանդիպենք եւ հանրությանը տեղյակ կպահենք այս ամենի մասին։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօր այսքանով ավարտենք։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։